Դերասանուհի Զառա Սահակյանը երբեք չի սիրել շատ խոսել իր անձնական կյանքի մասին։ Դեռ տարիներ առաջ հարցազրույցներում նա խոսում էր ու պատմում անձնական հարաբերությունների կամ որդու մասին։ Եվ եթե նախկինում Զառան մեկնաբանություններ էր անում, ապա հիմա նա ոչ միայն չի խոսում ամուսնու մասին, այլև սոցիալական էջերում տևական ժամանակ է նույնիսկ որդու հետ համատեղ լուսանկարներ չի հրապարակում։ Միայն օրեր առաջ նա Instagram-յան story արել, որտեղ որդին Նոյը իր համար նախաճաշ է պատրաստում։ Առաջարկում ենք դիտել հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։ Մի հրաշք բանա, ով իր մամայի համար սարքում է նախաճաշ։ Ոյ, ու դու միքի։